հանրային ռադիոյի եթերում այսօր լրատվական ծրագրի հիմնական թողարկումն է։ Ստուդիայում Անի Մանգասարյանը, բարև ձեզ։ Նախ օրվանորությունների մասին համառոտ։ Արցախի հարցում Հայաստանի եւ Ղարաբաղի իշխանությունների պատկերացումները նույնական են։ Պաշտպանության բանակի մի խումբ սպաների շնորվել է արտահերթ զինվորական կոչում։ Մաս Իսմայլյանը Մոսկվայում ներկա է գտնվել Արցախի մշակույթի նվիրված միջոցառումներին։ Ուսանողական միջազգային գիտաժողով նվիրված Արցախի մայրբուհի 50-ամյակին։ Հանրապետության սահմանամերձ համայնքների 15 փոքրիկներ հեծանիվներ են վերստացել։ Նարեկացի նվագախմբի համերգից ստացված հասույթը կուղղվի թատրոնի շենքի վերակառուցմանը։ Այժմ ICMU-ի իրադարձությունների մասին մանրամասն։ Հայաստանի եւ Ղարաբաղի իշխանությունների պատկերացումներն Արցախի հարցի կարգավորման վերաբերյալ նույնական են։ Այս մասին զրույց քաղաքացու հետ շահարկումներ Ղարաբաղի հարցում վերնագրված Facebook-յան ուղիղ եթերում ասել է Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը, պատասխանելով այն շահարկումներին, թե Արցախի հարցում Հայաստանի եւ Ղարաբաղի իշխանությունները հակասություններ ունեն։ Ես ասել եմ, որ աշխատանքային տարբեր հարցերում կարող են լինել տարբեր մոտեցումներ։ Ես հաճախ եմ քննարկում ունենում Արցախի իշխանության Արցախի նախագահ Բակո Սահակյանի հետ եւ վերջին օրերին էլ ենք այդպիսի քննարկում ունեցել, նշել ենա։ Այն իրավիճակը, որ մենք ունենք հայ-ադրբեջանական հարաբերություններում, դրանք իրենց մեջ միշտ էլ վտանգներ պարունակում են։ Բայց ես ուզում եմ ասել, որ այդ վտանգները այսօր ավելին չեն, քան եղել են օրինակ 3 տարի առաջ, 4 տարի առաջ եւ 5 տարի առաջ։ Եվ ընդհակառակը, եթե հիմա մոնիտորինգի ենթարկենք սահմանային իրավիճակը, սահմանային լարվածության աստիճանը, կտեսնենք, որ նախորդ 1.5 տարվա ընթացքում ընդհանրապես լարվածության շատ կտրուկ և այական անկում ունենք, և այդ անկումը տեղի ունեցել Դուշանբեի հայտնի քննարկումների համատեքստում։ Նիկոլ Փաշինյանի խոսքով առաջընթաց կա բանակցային գործընթացում և այն կշարունակի զարգանալ։ Նա իր խոսքում վերահաստատել է նախկինում արված հայտարարությունը, որ Ղարաբաղի հարցում ընդունելի տարբերակը պետք է ընդունելի լինի Ղարաբաղի ժողովրդի համար, Հայաստանի ժողովրդի համար և Ադրբեջանի ժողովրդի համար։ Արցախի պաշտպանության նախարարության մամլոցարայության համաձայն օրերս պաշտպանության նախարար պաշտպանության բանակի հրամանատար Կարեն Աբրահամյանի մոտ կայացել է կադրային ընդունելություն, որին մասնակցել են պաշտպանության բանակում ծառայություն իրականացնող առաջխաղացման ներկայացված մի խումբ սպաներ։ Ընդունելության ժամանակ բանակի հրամանատարը հետաքրքրվել է նրանց կենսագրականով, շնորհավորել ավելի բարձր պաշտոններում նշանակվելու կապակցությամբ, համոզմունք հայտնելով, որ նոր պաշտոններում ևս վերջիններս իրենց կդրսևորեն լավագույն կողմերով։ Նշենք, որ սեպտեմբերի 24-ից հոկտեմբերի 5-ը պաշտպանության բանակում անցկացված ռազմավարական զորավարժությունների ընթացքում ցուցաբերած բարձր արդյունքների համար պաշտպանության նախարարի հրամանով մի խումբ սպաների շնորվել են արտահերթ զինվորական կոչումներ։ Այսօր Արցախի արտաքին գործերի նախարար Մաս Իսմայլյանը Ռուսաստանում Արցախի մշտական ներկայացուցչությունում հանդիպում է ունեցել ռուսաստանյան փորձագիտական եւ ակադեմիական միջազգային կենտրոնների ղեկավարների եւ ներկայացուցիչների հետ։ Հանդիպման արտգործնախարարը ներկայացրել է Արցախի արտաքին քաղաքականության առաջնահերթ ուղղությունները, մասնավորապես Արցախի միջազգային ճանաչման գործընթացը, Ադրբեջանա-Ղարաբաղյան հակամարտության խաղաղ-կարգավորման գործընթացի ներկապուլը։ Նախարարն անդրադարձել է տարածաշրջանային զարգացումներին, ԱՄՆ կոնգրեսի ներկայացուցիչների պալատի կողմից հայոց ցեղասպանության ճանաչման վերաբերյալ ընդունված բանաձևին և դրա նշանակությանը, ինչպես նաև վերջերս Ստեփանակերտում կայացած Արցախի բարեկամների համաժողովին։ Մաս Իսմայլյանը պատասխանել է հանդիպման մասնակիցների հարցերին։ Մաս Իսմայլյանը մշակույթի երիտասարդության հարցերի և զբոսաշրջության նախարար Լեռնիկ Հովանիսյանի և Ռուսաստանում Հայաստանի արտակարգ և լիազոր դեսպան Վարդան Տողանյանի հետ նոյեմբերի 3-ին ներկա են գտնվել արցախցի նկարիչների ցուցահանդեսին և Ստեփանակերտից Վելանս երգչախմբի համերգին։ Ցուցահանդեսին ներկայացված են եղել Ռուսաստանից, Բելառուսից, Վրաստանից, Հնդկաստանից և այլ երկրների նկարիչների կտավները ստեղծված Արցախում։ Ինչպես հայտնի է, հոկտեմբերի 29-ին Միացյալ Նահանգների ներկայացուցիչների պալատն ընդունել է բանաձև Օսմանյան Թուրքիայում 1915-1923 թվականներին իրագործված հայոց ցեղասպանությունը ճանաչելու մասին։ Արդյոք ԱՄՆ հայկական լոբիստական կառույցները առանձնապես հայ հեղափոխական դաշնակցության հայ դատի հանձնախումբը աշխատանքներ տանում են, որպեսզի համարժեք բանաձև ընդունի նաև Միացյալ Նահանգների սենատը։ Այս եւ այլ հարցերի շուրջ մեր թղթակից Յուլիա Վանյանը զրուցել է Հոյդա Արցախի կենտրոնական կոմիտեի անդամ Արթուր Մոսյանի հետ։
Հայոց ցեղասպանությունը ճանաչող ԱՄՆ կոնգրեսի ներկայացուցիչների պալատի բանաձևը համահայկական նշանակության հաղթանակ է, արժևորելով Երևույթի պատմականությունը, ասաց Արթուր Մոսյանը։ Շատ կարևոր իրադարձություն է Արցախի հայաղապահական դաշնակցության կենտրոնական կոմիտեն ողջունել է իր շնորհակալությունն նաև հայտնելով ամերիկյան օրենսդիրներին եւ բնականաբար այն բոլոր մարդկանց կազմակերպություններին, որոնք իրենց ներդրումն են ունեցել այս բանաձևի վավերացման գործընթացում։ Հիմնական աշխատանքները կատարվել է հայաղապահական դաշնակցության աշխատասփյուռ կառույցի, Ամերիկայի հայաղապահական դաշնակցության հայդատի հանձնախմբի, ինչպես նաև բազմաթիվ այլ կազմակերպությունների և անհատների, սա բոլորի աշխատանքի արդյունքն է։ Կողքից կարծիքներ են նաև հնչում, որ այս հաղթանակը միայն հայությանը չի վերաբերվում, սա վերագրում է Թուրքիա, Ամերիկայի միացյալ նահանգներ լարված հարաբերություններին, բայց հենց դիվանագիտության, քաղաքականության մեջ է հնարավորի արվեստն, այսինքն ճիշտ ժամանակին ճիշտ բանաձևը ներկայացնել, եւ մեր համար կարեւոր չէ, որ տարիներ շարունակ, արդեն 30-35 տարի այս բանաձևի ընդունման համար պայքարում են, եւ տարբեր դրդապատճառներով բնականաբար Ամերիկայի նմասն միացյալ նահանգների նման երթերությունը, չցանկանալով հարաբերություններ սրել Թուրքիայի հետ, շատ անգամ չեն ընդունում այս բանաձևը։ ԱՄՆ 50 նահանգներից 49-ը ճանաչել է հայոց ցեղասպանությունը, իսկ ինչ աշխատանքներ են տարվում նաև Միացյալ Նահանգների կոնգրեսի սենատում նմանօրինակ բանաձև ընդունելու ուղղությամբ։ Մեր ունեցած տեղեկություններով հայաղապահական դաշնակցության ԱՄՆ հայդատի հանձնախումբը արդեն պատրաստվում է կոնսուլտացիաներ սկսել սենատորների հետ, սենատում այս նախագիծը ընդունելու արդիվ սենատի ապրիլին էր ներկայացվել այս տարվա, բայց դեռ աշխատակարգային ժամանակային առումով այդ սահմանապակումները չկան։ Հիմա կարծում եմ ճիշտ ժամանակն է, և մեր գործընկերները զբաղված են այդ գործով, սենատում ևս հաստատելու այդ բանաձևը։ Հետաքրքրական է, որ երբ հրապարակվեց այդ թիվը, հարաբերակցությունը կողմ և դեմ քվեների, պարզվեց, որ նույնիսկ Թուրքիայի, Ադրբեջանի հետ բարեկամական խմբի անդամ պատգամավորները նույնպես կողմ են քվեարկել բանաձևին։ Ինչ եք կարծում, սենատում ինչպիսին է իրավիճակը, Թուրքիայի և Ադրբեջանի հետ ջերմ հարաբերություններում գտնվող պատգամավորների թիվն է շատ, թե անկեղծ, անաչառ կամ հայամետ դիրքորոշում ունեցողները։ Ինչքանով ես տեղյակ եմ, սենատում այս բանաձևի օգտի որպես ջերմ աջակիցներ 2 տասնյակից ավելի սենատորներ կան, դեմ խոսողների թիվը հստակ չէ, բայց մի բան պարզ է, որ անկախ նաև անաչառ սենատոր, պատգամավոր կամ ասենք լինելուց, բնականաբար այդ երկրի շահը ևս հաշվի է առնում, և հաշվի առնելով վերջին ժամանակ Թուրքիա, Ամերիկայի միացյալ նահանգներ սրվող հարաբերությունները, շատ հնարավոր է, որ այսպես կոչված պրոադրբեջանական, պրոթուրք քական, այսինքն ճակերտավոր ջերմ պատգամավորները նույնպես քվեարկեն դրա ուղին, բայց կանխատեսում երանելով ոչ շնորհակալ գործ է, սպասեն գործընթացին։ Իսկ ձեր կարծիքով սա միայն բարոյական հաղթանակ է, թե քաղաքական դիվիդենդներ շահելու հնարավորություն կունենանք։ Բացի բարոյական հաղթանակից, մենք ասել ենք, որ ցեղասպանության ճանաչում ինքնանպատակ չէ, սա փուլեր պետք է անցնի, և հաջորդ փուլը հատուցման փուլն է, և այսպիսի բանաձևերի ընդունելով ձևավորվում է այն մթնոլորտը, և որևէ հարմար պահի անպայման հասնելու է հատուցման ժամը։ Արթուր Մոսյանի համոզմամբ բանաձևի ընդունումը չի կարող տարածաշրջանում ցնցումների պատճառ դառնալ, ինչի մասին բարձրաձայնում են որոշ փորձագետներ։ Նրա խոսքով Թուրքիան երբեք չի թաքցրել իր ժողովրդական քաղաքականությունը հայոց ցեղասպանության ճանաչման առնչությամբ, ինչպես որ հակահայ դիրքորոշումը ադրբեջանա-արցախյան հակամարտության կարգավորման խնդրում, այնպես որ զրուցակցիս համոզմամբ ի վերջո Անկարան ստիպված է լինելու դեմքով շրջվելու դեպի պատմական արդարությունը, թե երբ, եթե ոչ այսօր, ապա ամենայն հավանականությամբ ոչ հեռու ապագայում։ Յուլիա Վանյան, այսօր։ Եթերում լուրերի թողարկումն է։ Արցախի Պետական համալսարանն իր պատմության ընթացքում բազմաթիվ մարտահրավերների է առերեսվել։ Այս մասին այսօր ասել է Ազգային ժողովի նախագահ Աշոտ Ղուլյանը Արցախի Մայրբուհի 50-ամյակի նվիրված ուսանողական միջազգային գիտաժողովում, որն անցկացվել է խորհրդարանի լիագումար նիստերի դահլիճում, և որի մասնակցում էին падգամավորներ, կառավարության անդամներ, պետհամալսարանի դասախոսներ, ուսանողներ Երևանի Պետական համալսարանից, Հայաստանի Պետական տնտեսագիտական համալսարանից, հայ-ռուսական սլավոնական համալսարանից։ Համասեն պատմում է Վարսի Քարությունյանը։ Արցախի Մայրբուհի 50-ամյակի նվիրված ուսանողական միջազգային գիտաժողովի մասնակիցներին նախ ողջունեց Պետական համալսարանի ռեկտոր Արմեն Սարգսյանը։ Նա անդրադարձավ համալսարանի անցած ուղին, ապա խոսեց բուհի կայացման մասին։ Արցախի Մայրբուհը 50 տարեկան է, ասել է թե շուրջ կեսդարյա մակարոնների ճանապարհ լի դժվարություններով, խոչընդոտներով,
հաջողություններով եւ դրացումներով, բայց ամբողջ այդ ճանապարհը Արցախի պետական համալսարանն անցել է փառապանցուղիով։ 50-ամյակը ոչ միայն պատկառելի եւ գեղեցիկ հոբելյանը, այլեւ անցած ճանապարհը վերաարժեվորելու եւ ապագայի տեսլական նորվագծելու իսկական առիթ։ Այսպես սկսեց իր ելույթը ազգային ժողովի նախագահ Աշոտ Ղուլյանը, հիշելով ու թերթելով մայրբուհի կեսդարյա պատմությունը, խորհրդարանի նախագահը առանձնացրեց հատկապես բուհի ծանրակշիռ դերակատարությունը Արցախյան ազատագրական պայքարի հենց առաջին օրերից։ Շատ երևի ճիշտ զուգադիպություն էր, որ հենց համալսարանը դարձավ 88 թվականի փետրվարյան օրերին ու նաև դրանից առաջ մեր ազատագրական պայքարի, թե ընդհատակյա, թե արդեն հրապարակային պայքարի գլխավոր գիտական օջախ։ Գիտաժողովի մասնակիցներին ողջունեց եւ արդյունավետ աշխատանք մաղթեց պետական նախարար Արցախի պետական համալսարանի խորհրդի նախագահ Գրիգորի Մարտիրոսյանը։ Նրա խոսքով մայրբուհն այսօր ոչ միայն դիտարկվում է որպես հանրապետության մասնագիտական ներուժի հիմնական մատակարար, այլ նաեւ գիտակրթական կարևորագույն կենտրոն։ Տարիքը, որով այսօր չափվում է այս հաստատության անցած ճանապարհը, իրականում պատկառելի է, բայց միաժամանակ բուհական կրթության ապահովող առաջատար կենտրոնների փորձի ու կենսագրության հետ համեմատականներում 50 տարին ամենավին մեծ թիվ չէ, որպես բարձրագույն գիտության ճանապարհը լուսավորող ուսումնական հաստատություն։ Ասել եք, այնալու տեղ ունենք և այդ գործընթացի հաջողությունը առաջընթացի միջազգային փորձի ու ժամանակակից պահանջները հմտորեն օգտագործելու մեջ է։ Գիտաժողովին մասնակցում էր նաև Երևանի պետական համալսարանի իրավաբանական ֆակուլտետի դեկան, իրավաբանական գիտությունների դոկտոր պրոֆեսոր, ակադեմիկոս Գագիկ Ղազինյանը։ Շնորհավորելով Արցախի մայրբուհի 50-ամյակը, նա անդրադարձավ ԱՌՊՀ-ի հետ իր ղեկավարած ֆակուլտետի համագործակցությանը։ Մեր ֆակուլտետը իր հնարավորությունները այս պահին փորձում է օգտագործել՝ ռազմական աջակցություն ցուցաբերելով Արցախի պետական համալսարանի մեր մասնագիտության կայացմանը, եւ պատահական չէ, որ մի քանի տարի առաջ այդ հուշագիրը ստորագրվեց, եւ այդ հուշագրի շրջանակներում այսօր հերթական անգամ մեր պրոֆեսոր դասախոսական կազմի ներկայացուցիչները, դասախոսներ այսօր Արցախի պետական համալսարանում են իրենց այսպես հտացված դասախոսություններով հանդես գալու համար եւ ինչ որ չափով օժանդակելու։ Ելույթներից հետո ներկաները հնարավորություն ունեցան դիտելու Արցախի պետական համալսարանի կողմից պատրաստված տեսաֆիլմը, այնուհետև զեկուցումով հանդես եկավ համալսարանի պրոռեկտոր Վիդյա Երանիշյանը։ Հնչեցին մի շարք մասնակիցների ելույթներ։ Գիտաժողովն իր աշխատանքները կավարտի վաղը, նոյեմբերի 5-ին։ Վարսիկ Հարությունյան այսօր։ Դուք լսում եք լուրեր։ Սննդի արտադրության շղթայում սանիտարահիգենիկ իրավիճակի հնարավոր ռիսկերի, ինչպես նաև վերահսկման մեխանիզմների առանձնահատկությունների վերաբերյալ պարզաբանումներ է ներկայացրել Գյուղնախարարության սննդամթերքի անվտանգության պետական ծառայության ղեկավարը մեր աշխատակից Վան Նովիկովի հետ զրույցում։ Ֆերմայից կամ ցանքից մինչև ճաշասեղան։ Սննդամթերքի արտադրական այս շղթան թերևս հազվադեպ է սպառողների լայն շրջանակներում, համակարգային մտահոգության կամ քննարկման առարկա ծառայում։ Բացառությամբ առանձին ու ակնառու դեպքերի, երբ խնդիրն արդեն հետևանքի է հանգեցրել։ Մասնավորապես ինչպիսի սկզբունքներով կամ մեխանիզմներով է վերահսկվում սննդի վերամշակման և արտադրության օղակի սանիտարահիգիենիկ վիճակը։ Չնայած խնդրահարույց հարցը վերաբերում էր հիմնականում հացի արտադրամասերին, այդուհանդերձ մեզ հետ զրույցում սննդամթերքի անվտանգության պետական ծառայության պետ Արթուր Ներսիսյանը նշեց, որ այս խնդիրներն ընդհանրական բնույթ են կրում։ Անդրադառնալով այս առումով կառույցի գործառույթներին ոլորտի պատասխանատուն չբացառեց, սննդամթերքի արտադրական օղակում որոշ խնդիրների առկայություն։ Միանշանակ համոզիչ ասենք, որ ոչ միտեղ խնդիր չկա, դա ճիշտ չի լինի, իրականությունից հեռու կլինի։ Այն խնդիրները, որոնք որ ռիսկային են և կարող են որոշակի լուրջ ռիսկեր առաջացնել, բնականաբար որ ընդհանրապես կասեցվում է նրանց արտադրությունը կամ իրացումն է կասեցվում, հանրական տրում խնդիրը լուծել։ Հանրապետությունում մինչ սննդամթերքի անվտանգության պետական կառույցը, սննդամթերքի վերամշակման ու արտադրական շղթայում անվտանգության գործոնը ենթակա է լաբորատոր փորձաքննությունների։ Համապատասխան մասնագիտացված լաբորատորիաների հետ պայմանագրի շրջանակներում և այդ լաբորատորիաները պարբերաբար պայմանագրի շրջանակներում արձանագրված է ժամկետը 1, այցելություն են իրականացնում տարբեր արտադրամասեր, լվացուկներ են վերցնում և արտադրական սենքերից և աշխատողներից, ինչպես նաև արտադրված ապրանքատեսակներից, և փորձակնության են դրվում դրանք։ Լաբորատոր հսկողության արդյունքների հիման վրա արձանագրում են արդեն թերություն ունեն թե չէ, մեզ տեղեկացնում են արդյունքների վերաբերյալ, ասենք որտեղ որ խնդրահարություն ունեմ, խնդիր ունեմ, անպայման մենք արձագանքում ենք։
Արթուր Ներսիսյանի հաղորդմամբ վերջին ժամանակահատվածում սննդամթերքի արտադրամասերում արձանագրված տասնյակ խնդրահարույց դեպքերը այնուամենայնիվ գործունեության կասեցման որոշման չեն հանգեցրել։ Լուրջ խնդրահարույց դեպք չկար, որպեսզի կասեցվեր տվյալ արտադրամասերում։ Մենք չենք մենակ որոշում կասեցնել, թե չէ։ Լաբորատորիայի փորձակնության արդյունքները նաև որոշում, եթե դա ռիսկային է, այդ դեպքում կարող են կասեցնել։ Մի քանի դեպք եղել է, երբ իրացումը կասեցվել է, որը պայմանավորված է օրինակ մակնշման հետ, կոնկրետ արտադրման օրվա հետ կապված խնդիր է եղել, տվյալ խմբականակը հանձնարարեն որպես հետ կանչեն շուկայից, խոտանեն կամ ոչնչացնեն, որ ասենք բաղադրության հետ կապված կամ մարդու առողջության հետ կապված խնդիր կար, չի արձանագրել նման խնդիր։ Անդրադառնալով սննդամթերքի արտադրության շղթայում աշխատակիցներ ընդգրկելու սկզբունքներին ու սանիտարական վերահսկման առանձնահատկություններին, զրուցակիցս նշեց, որ այս գործընթացը ևս մի քանի փուլով է անցնում։ Առաջնային օղակում գործում է ներքին վերահսկողական գործառույթը, արդյունքում եղել են աշխատողներ, որոնք որ պարտադիր բուժման չեն անցել կամ ժամկետը լարացել է, մեր որոշմամբ նրանք ժամանակապես աշխատանքից, այսինքն ծնդի շղթայում ընդգրկվելուց հեռացվել են, տրվել հստակ ժամանակահատված, որպեսզի վերականգնեն միայն տվյալ փաստաթուղթ ունենալու դեպքում։ Իսկ եղել է, որ ընդհանրապես աշխատանքի այլևս չեն վերականգնվել։ Եղել են նաև նման դեպքեր, այդ նույն դեպքը հավաստում են նաև տնտեսվարող սուբյեկտի կողմից։ Ըստ Արթուր Ներսիսյանի, սանիտարական անձնագրերի տրամադրումը ևս փուլային գործընթաց է։ Մինչ սննդամթերքի արտադրական շղթայում ներգրավվելը, ոլորտի աշխատակիցները առողջապահական մի քանի հաստատությունների կողմից ենթակա են բուժզնման։ Եվ սանեպիտկայանում, և պալիկլինիկայում կարողության որոշման հաստատված տարբեր մեխանիզմներ կա, տարբեր բուժ հաստատությունների կա։ Այսինքն մի մարմնով չի սկսում վերջանում, մի քանի փուլ է անցնում, նոր դրանից հետո առողջության հավաստում է գնում կամ ասում են կան խնդիրներ։ Այնուհետև ըստ բուժզնման արդյունքների արտադրության շղթայում տվյալ աշխատակցին ընդգրկելու կամ չթույլատրելու վերաբերյալ սննդամթերքի անվտանգության պետական ծառայությունը կայացնում է համապատասխան որոշում։ Արթուր Ներսիսյանն ընդգծում է, որ այդուհանդերձ սննդամթերքի արտադրական շղթայի անվտանգության վերահսկողությունը փոխկապակցված և շարունակական գործընթաց է, որի արդյունավետությունը պայմանավորված է նաև տնտեսվարող սպառող կողմերի իրավագիտակցության աստիճանով։ Շարունակում ենք լրատվությունը։ Նոյեմբերի 28-ին Հայաստան համահայկական հիմնադրամը կանցկացնի ազգային նվիրատվության 22-րդ հեռուստամարաթոնը «Ես իմ անուշ Հայաստանի» կենարար ջուր և արև համայնքներին խորագրի ներքո, որն ուղիղ հեռարձակմամբ կմեկնարկի Հայաստանի հանրային հեռուստաընկերությամբ ժամը 22-ին։ 12 ժամյա համահայկական միջոցառման առաջին 4 ժամն այս տարի կանցկացվի Երևանում, իսկ հաջորդ 8 ժամը կհեռարձակվի Լոս Անջելեսից։ Հեռուստամարաթոն 2019-ի ընթացքում հավաքված միջոցները կնպատակաուղվեն խմելու ջրի մատակարարման և արևային էներգիայի կիրառման ծրագրերի իրականացմանը Արցախում, ինչպես նաև Հայաստանի 3 մարզերում՝ Տավուշ, Լոռի և Շիրակ։ Ընդհանուր առմամբ 100-ից ավել համայնքներ կդառնան ծրագրերի շահառուներ և կապահովեն շուրջօրյա ջրամատակարարմամբ, անվճար ջերուցմամբ և էլեկտրաէներգիայով։ Արցախի սահմանամերձ համայնքների զինծառայողների և բազմազավակ ընտանիքների շուրջ 15 փոքրիկների երևանաբնակ Սերգեյ Չամանյանը նվիրել է հեծանիվներ։ Նախաձեռնության հեղինակ Սերգեյ Չամանյանն ասել է, որ ծրագիրը գնահատում է ոգևորիչ, քանի որ այն թույլ է տալիս ուրախացնել մեր երեխաներին և երազանքներ պարգևել։ Շատ կարևոր է, որ մեր երեխաները լինեն առողջ և սպորտով ավելի շատ զբաղվեն։ Ի դեպ, Սերգեյ Չամանյանը նմանատիպ նախաձեռնություններով Արցախում հանդես է գալիս 2014 թվականից։ Ստեփանակերտի Վահրամ Փափազյանի անվան պետական դրամատիկական թատրոնի վերակառուցման նախաձեռնող խմբի կողմից Մշակույթի և երիտասարդության պալատում կազմակերպվել է Վարդան Բադալյանի և Նարեկացի ժողովրդական նվագարանների նվագախմբի համերգը, որից ստացված ամբողջ հասույթը նվիրաբերվելու է թատրոնի շենքի վերակառուցմանը։ Նախաձեռնող խմբի անդամ Աշոտ Սարգսյանի խոսքով Ստեփանակերտի մայր թատրոնի վերակառուցման հարցը կարելի է լուծել ազգովի։ Սա մի կարևորագույն ծրագիր է, որը կարող ենք և պարտավոր ենք համատեղել ուժերով իրականացնել։ Պետք է համախմբենք թատրոնի շենքի վերականգնման վեգ գաղափարի շուրջ, վստահ լինելով, որ մոտ ապագայում համընդհանուր ջանքերով կվերակենդանացնենք մշակույթի տաճարը։ Այժմ լսենք արտակարգ իրավիճակների պետական ծառայության անցաչափատվա օպերատիվ ամփոփագիրը, այն ներկայացնում է ծառայության տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժնի աշխատող Սոֆիա Հարությունյանը։ Հոկտեմբերի 28-ից 4-ը արտակարգ իրավիճակների պետական ծառայության ճգնաժամային կառավարման կենտրոնում ստացվել է ընդհանուր թվով 693 ահազանգ։ Գրանցվել են տարերային բնական բնույթի 4, տեխնացին բնույթի 16 արտակարգ դեպք։ Ճգնաժամային կառավարման կենտրոնում նշված ժամանակահատվածում գրանցվել է սոցիալ-կենցաղային բնույթի 40 արտակարգ դեպք, այդ թվում դրան 66, վերելակի 63, հիվանդի տեղափոխում 6 դեպք։ Շաբաթվա ընթացքում գրանցվել է ճանապարհատրանսպորտային պատահարի 2 դեպք, տուժել 4
շորշ զոհվել մեկ քաղաքացի։ Նոյեմբերի 2-ին ժամը 14:07-ին Ստեփանակերտ քաղաքի բնակչից տեղեկություն է ստացվել, որ Ստեփանակերտ Ասկերան ճանապարհահատվածի 2-րդ կիլոմետրի վրա տեղի ունեցել ճանապարհատրանսպորտային պատահար։ Նախնական տվյալներով իրար են բախվել Ասկերանի շրջանի Նախիջևանիկ համայնքի բնակիչ Գրիգորի Պետրոսյանի վարած ՎԱԶ 21061 Մակրիշի և Ասկերանի շրջանի Աստղաշեն համայնքի բնակիչ Վլադիմիր Կարապետյանի վարած ՎԱԶ 21121 Մակնիշի ավտոմեքենաները։ Ճանապարհատրանսպորտային պատահարի հետևանքով Գրիգորի Պետրոսյանը հիվանդանոցում մահացել է։ Ըստ բժիշկների ստացված տեղեկության Օլեգ Մկրտչյանի վիճակը գնահատվում է ծայրահեղ ծանր, իսկ մյուս ծուժածներինը բավարար։ Արտակարգ իրավիճակների պետական ծառայության սակրավորական խմբի կողմից ականների և չփայթած այլ զենք զինամթերքի հայտնաբերման 11 դեպք է գրանցվել։ Նշված դեպքերում իրականացվել է համապատասխան օգնություն և հայտնաբերված գտածոները ոչնչացվել են։ Եթերում այսօր լրատվական ծրագրի հիմնական թողարկումներ այժմ եղանակի մասին։ Ինչպես հաղորդել են Արցախի հիդրոթերապևտաբանական ծառայությունից, հանրապետության տարածքում վաղասպասվում է փոփոխական անպամածություն առանց ստեղումների եղանակ։ Վարկյանում 3-ից 8 մետր արագությամբ հարավարե մթյան քամի։ Օդի ջերմաստիճանը հովտային շրջաներում գիշերը 3-ից 5, ցերեկը 16-ից 18, նախալեռնային շրջաներում գիշերը 0-ից 3, ցերեկը 10-ից 15 աստիճան տաքություն։